Բաքվում այսօր ոստիկանության հատուկ ստորաբաժանումները ցրել են ժողովրդավարական ուժերի ազգանդաշինք ընդդիմադիր կուսակցության կազմակերպած խաղաղ ցույցի մասնակիցներին կան մի քանի տասնյակ ձերբակալվածներ եւ բերման ենթարկվածներ բռնություն է գործադրվել նաեւ լրագրողների նկատմամբ շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ Արտյոմ ինչ շարիթով էր կազմակերպվել այս ցույցը Ցույցը կազմակերպվել էր Իբոհոկ ազդեցիկ քաղաքական ընդդիմադիր գործիչ Թոֆիկ Յաղուբլուի մեղադրական դատավճռի դեմ։ Մի քանի օր առաջ դատարանի կողմից նա մեղավոր էր ճանաչվել խուլիգանության մեջ, շինչու մեղադրանքով, ինչպես պնդում են ընդդիմադիրները։ Դեռևս մարտի 22-ին է դեպքը տեղի ունեցել, իբր նա հարձակվել է մի քաղաքացու վրա, իրականում, ինչպես պնդում են փաստաբանները, նա կայանել էր իր ավտոմեքենան շուկայի մոտ եւ այլ մի ավտոմեքենա հարվածել էր իրեն եւ այդ մեկ ավտոմեքենայի սեփականատերը հարձակվել էր նրա վրա։ Եթե հավատանք մեղադրական եզրակացությանը, Թոֆիկ Յաղուբլուն մի քանի անգամ պտուտակահանով հարվածել է տուժողին։ Մինչդեռ հայտնի եւ նաեւ եւ այդ փաստը արձանագրված է, որ հենց Յաղուբլուն է ոստիկանություն կանչել։ Բացի այդ, տարօրինակ է, որ շատ բանուկ խաչմերուկ է, ուր տասնյակ տեսախցիկներ պետք է որ լինեին այդ վայրում, սակայն ոստիկանությունը չի ներկայացրել ոչ մի տեսախցիկի տեսագրություն։ Փոխարենը, ինչպես Յաղուբլուն է պնդում, նա է իր հեռախոսով տեսագրել տեղի ունեցածը, սակայն ոստիկանները արգրավել էին հեռախոսը եւ ջնջել այդ տեսագրությունը։ Այսպիսով, ինչպես վստահություն են հայտնում իրավապաշտպանները, սա շինցու գործ է, միայն մի նպատակ հետապնդող՝ մեկուսացնել հեղինակավոր եւ ազդեցիկ քաղաքական գործչին։ Նրան դատապարտել են 4 տարվա 3 ամիս ազատազրկման։ Եվ անմիջապես դատավճիռը կայացնելուց հետո նա հացադուլ է հայտարարել։ 8 օր է արդեն ինչ շարունակվում է հացադուլը, նրա առողջական վիճակը ծայրաստիճան ծանր է, սակայն նրան չեն տեղափոխում հիվանդանոց։ Ահա այ դրա դեմ բողոքի էին դուրս եկել նրա թիմակիցները եւ ակտիվիստները։ Նա ճանաչվել է քաղ բանտարկյալ, հիշեցնեմ Ադրբեջանում այս պահի դրությամբ 193 քաղ բանտարկյալ կա։ Արդյոմ նշվում էր մի քանի տասնյակ ձերբակալվածների մասին, կոնկրետ թիվ հայտնի է։ Սա արդեն երկրորդ բողոքի ցույցն է երկու օրվա ընթացքում, 3 ազգային ճակատի ակտիվիստներ, ակտիվիստ կանայք էին ցույցի դուրս եկել, բայց քանի որ ցույցը ոչ թե Բաքվի կենտրոնում էր, այլ Արվարձանում, ոստիկանները ոչինչ չէին ձեռնարկել։ Այսօր բողոքի ցույցը սահմանադրական դատարանի շենքի առջև էր գումարված եւ դեռ մինչ նշանակած ժամը հատուկ ջոկատայինները փակել էին ողջ այդ տարածքը եւ ցուցարարները ստիպված էին փոքրինչ ավելի հեռու տեղում հավաքել եւ նրանց բոլորին ցրել էին եւ ավելի քան 30 հոգի ձերբակալվել է եւ բերման է ենթարկվել։ Բռնություն է գործադրվել նաեւ կանանց նկատմամբ եւ ձերբակալվածների թվում կան լրագրողներ։ Արդյոմ, ինչքան հիշում եմ, սա Թոֆիկ Յաղուբլուի առաջին ազատազրկումը չէ։ Այո, առաջին անգամ նրան ազատազրկել էին 2013 թվականին եւ մեղադրել էին անկարգություններ կազմակերպելու մեջ, 5.5 տարվա ազատազրկում էր նշանակվել, մարդու իրավունքների եվրոպական դատարանը արձանագրել էր Յաղուբլուի իրավունքների խախտում կառավարության կողմից եւ կառավարությունը ստիպված էր 25,000 եվրո վճարել Յաղուբլուին ազատելուց հետո։ Այնուհետ նրան կրկին 30 օրով էին ձերբակալել չարտոնված հանրահավաք կազմակերպելու մեղադրանքով։ Պիսով սա երրորդն է։ Ընդ որում բազմաթիվ դեպքեր կան վկաներով, վկաների ցուցմունքներով հաստատվող, որ Յաղուբլուին իշխանության ներկայացիչները սպառնացել էին, որ եթե նա չդադարեցնի իր քաղաքական գործունեությունը, կլինի նաև երրորդ ազատազրկումը, ինչպես եւ եղավ։ Բազմաթիվ միջազգային իրավապաշտպան կազմակերպություններ ճանաչել են Յաղուբլուին քաղ բանտարկյալ, նրանց թվում են Human Rights Watch, Amnesty International, ինչպես նաև Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի եւ Ֆրանսիայի դեսպանությունները Ադրբեջանում իրենց մտահոգությունն են հայտնել նրա ձերբակալության կապակցությամբ։ Շնորհակալություն, Արտյոմ։